Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բարև ձեզ։ Փաստինֆո եթերում շարունակում ենք հետևել միջազգային իրադրությանը։ Ալմատիում ավարտվեցին հայ-ադրբեջանական բանակցությունները։ Հիշեցնեմ, որ հանդիպում էին Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարները։ Քննարկվեց սահմանազատման և սահմանագծման գործընթացը և ձեռք բերվեց պայմանավորվածություն շարունակել ջանքեր գործադրել, խնդիրը վերջնականապես կարգավորելու և խաղաղության պայմանագիր ստորագրելու համար։ Հայկական կողմը ավելին գնաց և առաջարկեց քննարկել նաև կոմունիկացիաների ապաշրջապակման հարցը։ Այն, որ ապաշրջապակումը կոմունիկացիաների կարևոր է, կարծում եմ բոլորս ենք հասկանում։ Բայց իհարկե ոչ այս փուլում, որովհետև դեռևս Ադրբեջանը չի ապացուցել, իսկ որոշ դեպքերում էլ շարունակում է խորացնել մտահոգությունն առայն, որ ոչ հուսալի գործընկեր է և նրա հետ հնարավոր չէ կոնկրետ հարցեր պայմանավորվել, որովհետև ցանկացած պայմանավորվածանիքում Ադրբեջանը դնում է առաջին հերթին պրո-ադրբեջանական որոշում կայացնելու խնդիրը և այս ամենը համարում է իր համար գերագույն նպատակ։ Եվ նման պետության հետ խոսել բանակցությունների մասին և խոսել ապաշրջապակման մասին կոմունիկացիաների կարծում ենք դեռ շատ վաղ է։ Հիմա ինչու ենք մենք այսպես կարծում։ Թվում է, թե գործընթացը գնում է և խաղաղության հասնելու ձգտումները երկու կողմերի մոտ էլ կարծես թե կան։ Սակայն կարծես թե կան, որովհետև Ադրբեջանի ղեկավարությունը անընդհատ առիթը բաց չի թողնում, Հայաստանին հիշեցնելու, որ ինքը հաղթած երկիր է, Հայաստանին հիշեցնելու, որ իրենց ցանկությամբ պետք է ամեն ինչ լինի։ Եվ ահա Ադրբեջանի ղեկավարը կրկին փայլել է իր հերթական լեկտիությամբ, հայտարարելով, որ մենք առանց որևիցե ջանք գործադրելու կարողացանք Ղազախի 4 գյուղերը հետ բերել, այդ տեմպով էլ շարունակելու ենք։ Մենք ենք Հարավային Կովկասում գերիշխող դիրք զբաղեցնող պետությունը և այլն և այլն։ Հիմա այստեղ առաջանում է հարց. Մենք այստեղ գործ ունենք ճնշման հետ, մենք այստեղ գործ ունենք կապիտուլյացիայի հետ, թե մենք այստեղ գործ ունենք ամեն դեպքում երկու պետությունների միջև ընթացող բանակցային գործընթացի հետ։ Որովհետև Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարությունն էլ ողջունեց այս հանդիպումը, հույս հայտնելով, որ հարաբերությունները կկարգավորվի և այլն և այլն։ Դե միջազգային հանրությունը իրենց գործը միայն ողջունելն է, կոնկրետ քայլեր գործադրելու ժամանակը չէ և իրենց մոտ կարծես թե նման ցանկություն էլ չկա։ Բայց ահա անդրադառնանք Ալիևի պահվածքին։ Կարծում ենք այսքանից հետո Ալիևի այս պահվածքը պետք է որ արժանանա հայկական կողմի համարժեք գնահատականին։ Ալիևը հստակ ցույց է տալիս, որ խոսքը ոչ թե երկկողմ համաձայնությամբ և պայմանավորվածությամբ տարածքների փոխանակման մասին է և դրա արդյունքում սահմանային սյուների տեղադրման, այլ ընդամենը իր ցանկության, ինքն է այդպես ցանկանում և Հայաստանը ոչինչ չունի սրան հակադրելու և Հայաստանը ամեն ինչ պետք է անի, ինչ որ իրենից պահանջում է Ալիևը։ Համանայն դեպս Ալիևի հայտարարությունը այս բովանդակությամբ և սրան Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը չգիտես ինչու չշտապեց պատասխանել։ Ավելին, Ադրբեջանում որոշ շրջանակներում հայտնի պրոիշխանական վերլուծաբաներից մեկը հայտարարություն է տարածել անդրադառնալով Հայաստանում տեղի ունեցող ներքին գործընթացներին, ժողովրդական հուզումներին և այդ ներքաղաքական իրավիճակին, նշելով, որ Թուրքիան և Ադրբեջանը պետք է անհրաժեշտության դեպքում սահմանափակ կոնտինգենտ մտցնեն Հայաստան, Հայաստանում իրավիճակի կայունությունը ապահովելու համար։ Չենք անդրադառնա այս ամենին և երևի թե Հայաստանի արտաքին գործերի նախարարությունն էլ մտածել է, որ այս հայտարարությունը արժանի չէ պատասխանը և ուղղակի չի պատասխանել, բայց հարևան Իրանում կմտածում են, որ այս ամենին պատասխանել պետք է։ Եվ ահա Իրանի հայտնի վերլուծաբաներից մեկը պրոիշխանական հայտարարություն է տարածում, որ Իրանի համար անթույլատրելի է Հարավային Կովկասի պետություններից որևիցե մեկի ներքին գործերին միջամտությունը, և Իրանը թույլ չի տալու, որպեսզի Անկարան, Բաքուն կամ մեկ այլ երկիր կամ մայրաքաղաք միջամտի Հայաստանում տեղ ունեցող ներքին գործընթացներին։ Սա արդեն չափազանց վտանգավոր է Հայաստանի համար, երբ Հայաստանում տեղ ունեցող ներքաղաքական գործընթացների հետ կապված Ադրբեջանն ու Թուրքիան մտածում են, որ իրենք կարող են ռազմական ճանապարհով ստիպել, որպեսզի Հայաստանում որևիցե գործընթացներ տեղի չունենան, ավելին այս ամենը ներկայացնելով կայունության ապահովման սուրբ գործով։ Սրան Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը օր առաջ և ժամ առաջ պետք է պատասխաներ, կոչ անելով Թուրքիային և Ադրբեջանին մրցակցության և կոչ անելով չմիջամտել
Հայաստանի ներքին գործերին, որովհետև այն ինչ տեղի է ունենում Հայաստանում այս պահին, դա Հայաստանի եւ հայ ժողովրդի գործն է եւ միայն նրա գործն է, որովհետեւ պետություն իրավունք չունի միջամտել այդ գործընթացին։ Նման բովանդակ հայտարարություն անում է նաեւ Իրանը, եւ այս առումով մեր եւ Իրանի շահերը 100%-ով համընկնում են։ Իրանը հերթական անգամ ցույց է տալիս, որ հուսալի գործընկեր է։ Իրանը հերթական անգամ ցույց է տալիս, որ Հարավային Կովկասում եւ տարածաշրջանում միակ պետությունն է, ով շահագրգռված է Հայաստանի տարածքային ամբողջականության պահպանմամբ եւ իր համար Հայաստանի տարածքային ամբողջականությունը կարմիր գիծ է։ Ինչևէ, սա եւս պետք է ֆիքսենք եւ մեր հարաբերությունները Իրանի հետ պայմանավորենք ոչ թե երրորդ կողմի ցանկությամբ, ինչպես եղել է միշտ, այլ պայմանավորենք կոնկրետ հայ եւ իրանցի ժողովուրդների շահերով, Հայաստանի եւ Իրանի Իսլամական Հանրապետության շահերով։ Մյուս թեման, որին ցանկանում եմ անդրադառնալ, այս անգամ կապ ունի կրկին, ուրեմն, տարածաշրջանի հետ եւ կապ ունի մեծ հաշվով Հայաստանում տեղնոցող նաեւ իրադարձությունների հետ։ Որովհետեւ այս թեմաները, Հայաստանի ներքին գործերի միջամտությունը կամ միջամտության փորձը, Թուրքիա եւ Ադրբեջանի հանկարծակի ակտիվանալը, այս ամենը մեկ նպատակ ունի. Այս գործընթացը, որ այսօր իրականացվում է սահմանազատման եւ սահմանագծման, հասնել ավարտին եւ հասնել իրենց կարծիքով տրամաբանված ավարտին։ Թե դրանից հետո ինչ կլինի եւ դրա արդյունքում ինչպիսի գործընթացներ կսկսվեն, ըստ էության որովիցե մեկին սա հետաքրքրել չի։ Հայաստանում իրականացվող այս գործընթացների ֆոնին անհանգիստ է Վրաստանում։ Վրաստանում ընդդիմությունը դուրս է բերել մի քանի 100,000 իրաջակիցներին փողոց, որոնք պահանջում են խորհրդարանից չեղարկել օտարերկրյա գործակալների մասին օրենքի ընդունումը։ Սա եւս երկրի ներքին գործերի միջամտության փորձ է, որովհետեւ Միացյալ Նահանգները, Եվրոպական Միությունը Վրաստանի նախագահի գլխավորությամբ կոչ են անում Վրաստանի իշխանություններին չեղարկել այս օրենքի ընդունումը։ Եթե սա Վրաստանի սուվերենության խախտում չէ, եթե սա Վրաստանի ներքին գործերին միջամտություն չէ, ապա սրան ինչ անուն պետք է մենք տանք։ Ըստ էության ժամանակները փոխվում են, տարածաշրջանը եւս փոխվում է, տարածաշրջանային պետությունները իրենց արտաքին քաղաքականության առաջնահերթություններում փոփոխություններ են կատարում, վերադառնալով ազգայինին, վերադառնալով ազգային պետական շահերի սպասարկմանը։ Այս ամենը բնական է, որ դուր չի գալու այն կենտրոններին, ովքեր տասնամյակներ շարունակ խառնվել են մեր տարածաշրջանի պետությունների ներքին գործերին, ստիպել են իշխանություններին անել այս կամ այն քայլերը, ընդունել այս կամ այն որոշումները, որոնք չեն բխել ժողովուրդների եւ պետության շահերից, այլ բխել են միայն իրենց շահերից։ Եվ հիմա բնական է, որ Վրաստանում տեղի ունեցող իրադարձությունները կարծես սրա պատասխանն են։ Պատասխանն են 30 տարի տևած այս քաղաքականության, եւ բնական է, որ մի օր այս քաղաքականության վերջը պետք է գար։ Վստահենք, որ Հայաստանը եւս ցնցումներից խուսափելու, ազգային դիմագիծը փրկելու հետ կապված օր առաջ քայլեր պետք է ձեռնարկի Վրաստանի օրինակով այս օրենքի նախագիծը եւս շրջանառության մեջ դնելու համար, որովհետեւ սրանով նախ առաջինը մենք ոչինչ չենք խախտում, մենք միայն եւ միայն իբրև հավատարիմ գործընկեր Միացյալ Նահանգների փորձն ենք տեղայնացնում Հայաստանում, որովհետեւ այդ օրենքը, որ Վրաստանը այժմ ցանկանում է ընդունել, ֆառայի մասին օրենքի Միացյալ Նահանգներում կիրառվող կրկնօրինակն է, առանց գետ 1 ստորակետի տարբերությամբ։ Հայաստանը պետք է գնա այդ ճանապարհով, եւ ինչպես արդեն ասացի, իբրև Միացյալ Նահանգներն է հուսալի գործընկեր, օգտագործի Միացյալ Նահանգների փորձը Հայաստանում իրական ժողովրդավարություն հաստատելու եւ ազգային անվտանգությանը սպառնացող տարբեր երևույթների դեմ օրենքով պայքարելու համար։ Տեսնենք, թե այս ուղղությամբ ինչ քայլեր կձեռնարկվեն եւ ինչ ճակատագիր կունենա Վրաստանում օտարերկրյա գործակալների մասին օրենքի երկրորդ ընթերցման ընդունումը։ Վերջին թեման, որին ես ցանկանում եմ անդրադառնալ, Պաղեստինի հետ է կապված։ Մակում բավականին լուրջ իրադարձություններ են տեղի ունենում, որովհետև գլխավոր ասամբլեայի պատվիրակների ճնշող մեծամասնությունը կողմ է քվեարկել Պաղեստինին ՄԱԿ-ի լիիրավ անդամ դարձնելուն։ Սա աննախադեպ երևույթ է, սա Իսրայելի համար իրոք դահաճանակնկալ է եղել։ Չնայած Իսրայելի արտաքին գործերի նախարարի ՄԱԿ-ում Իսրայելի ներկայացուցչի ըմբոստությանը եւ հայտարարություններին, ամեն դեպքում պատվիրակները կողմ են քվեարկել Պաղեստին պետության ՄԱԿ-ի լիիրավ անդամ դառնալու այս որոշմանը։ Սա նշանակում է, որ իրավիճակ է փոխվում, նշանակում է, որ ՄԱԿ-ն էլ արդեն սկսում է վերջնականապես հասկանալ, եւ ՄԱԿ-ի անդամ պետություններն էլ սկսում են վերջնականապես հասկանալ, որ միավորած ազգերի կազմակերպության անդամ լինելը դա յուրաքանչյուր պետության տրված այն իրավունքն է, որ ինքը կարողանա իր
պատասխանատվության եւ իր ցանկության շրջանակներում իր կամքը արտահայտի։ Յուրաքանչյուր պետություն մակում ունի մեկական ձայնի իրավունք, կրկնում եմ, յուրաքանչյուր պետություն, եւ կապ չունի այդ պետությունը միջուկային դերություն է, թե փոքր բանանային հանրապետություն։ Եվ հիմա ստացվում է, որ կարծես մաքի անդամ երկրները սկսել են ուշքի գալ եւ սկսել են հասկանալ, որ իրենք ունեն մեկական ձայնի իրավունք եւ իրենք պայքարելու են եւ կողմ են Պաղեստինցի ժողովրդի ինքնորոշման իրավունքի հաստատման եւ Պաղեստին պետության մաքի լիիրավ անդամ դառնալու։ Ինչու եմ ես այս ամենը բավականին մանրամասն փորձում ներկայացնել, որովհետեւ տևական ժամանակ Արցախի ժողովրդի եւ Արցախի մեր հայրենակիցների պայքարի իրավունքը եղել է մեր պայքարի իրավունքը, եւ ինչպես Պաղեստինի ժողովուրդը, Արցախայությունը եւս ունեցել է, ունի եւ վստահ ենք ունենալու է ազատ ինքնորոշման իրավունք, ունենալու է սեփական հայրենիքում իր ցանկությամբ ապրելու իրավունք։ Ժամանակավոր այս դժվարություններն վստահ եմ հաղթահարելու են, որովհետեւ աշխարհաքաղաքական իրավիճակ է փոփոխվում, եւ ցանկացած պայի Արցախի խնդիրը կարող է դառնալ կրկին գլխացավանք Ադրբեջանի համար, եթե միջազգային խաղացողները այս անգամ որոշեն, որ ուժերի դերակատարում է փոփոխ դերակատարման փոփոխություն է կատարվում Մերձավոր Արևելքում եւ Հարավային Կովկասում, եւ Արցախի խնդիրը հերթական անգամ պետք է դառնա միջազգային հանրության քննարկման առարկա։ Սպասենք, տեսնենք, թե իրադարձությունները ինչպես կզարգանան։ Այսօր այս թեմաներն էին, շնորհակալություն, կհանդիպենք եթերում։